Ողջույն սիրելի ներս, այս տեսանյութում դեկտեմբերի 18-ից մինչև 24-ը ընկած շաբաթվա աստղաբանական կանխատեսումն է բոլոր նշանների համար։ Ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում։ Ընդհանուր նկարագիրը. Առաջիկա շաբաթը կարող է բարդ լինել։ Այս ընթացքում շատ բացասական միտումներ կլինեն, բայց կլինեն նաև ուրախ պահեր։ Շաբաթվա սկզբին կարող եք կենտրոնանալ կարիերայի վրա։ Աշխատանքի հետ կապված հարցերն այսպես թե այնպես կլուծվեն։ Դրական փոփոխություններ են սպասվում ձեզ։ Ձեր առողջությունը կբարելավի։ Հնարավորություն կունենաք բարելավել հարաբերությունները սիրելիի հետ։ Մի մոռացեք բարի գործեր անել։ Դուք կարող եք շատ հաջողությամբ լուծել մի շարք նյութական հարցեր։ Այնուամենայնիվ Վեներան հակադրվելու է Ուրանի հետ։ Սա լարվածություն կբերի կարևոր գործերում։ Հետևեք ձեր առողջությանը։ Քրոնիկ հիվանդությունները կարող են վատթարանալ։ Արևն ու Մերկուրին կմիանան շաբաթվա վերջին։ Կարող եք տարբեր ճանապարհորդություններ կատարել, հանդիպումներ կազմակերպել, ավելի շատ շփվեք ուրիշների հետ, ավելի շատ ուշադրություն դարձրեք ստեղծագործականությանը։ Շաբաթվա վերջում Արիգակն ու Սատուրնն ունեն լավ միացում։ Կկարողանաք հաջողության հասնել բիզնեսում։ Այնուամենայնիվ դուք չպետք է անշարժ գույքի գործարքներ կատարեք։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք տնային գործերին։ Խոյեր, այս շաբաթ աշխատանքն առատ կլինի, բայց աջակցություն կստանաք ձեր հորից։ Պլանները հաջող կլինեն, և դուք կապ կհաստատեք հարգելի մարդկանց հետ։ Հավանական է նոր նախագծերի ձեռք բերում, իսկ եկամուտը կայուն կմնա։ Երեքշաբթին ու չորեքշաբթին հնարավոր է նախկինում ներդրված գումարի վերադարձ լինի։ Յուպիտերն ու Վեներան հինգշաբթի և ուրբաթ օրերին ֆինանսական շահավետ իրավիճակներ կստեղծեն ձեզ համար։ Բայց ծախսերը կավելանան։ Հնարավոր է այդ օրերին նաև զայրույթի առատություն լինի ձեզ մոտ։ Եկամուտը կարող է ավելի ցածր լինել, իսկ արդեն շաբաթ օրը գերազանց կլինի։ Խուսափեք ֆոնդային շուկայում ներդրումներ կատարելուց։ Աշխատանքային փոփոխությունները կարող են ուղեկցվել առաջխաղացումներով։ Հնարավոր է անհարմարություն պարանոցի և աչքերի շրջանում։ Հոգտարեք ձեր երեխաների առողջության մասին ևս։ Կրթության մասին հնարավոր են ուսումնական ճանապարհորդություններ։ Ուշադրություն դարձրեք ձեր ուսմանը։ Երկու շաբթի պետք է սովորականից ավելի ուշադիր լինել։ Խուսափեք երկար ճանապարհորդություններից։ Վնասվածքի վտանգ կա։ Փորձեք հնարավորինս քիչ վարել։ Երեք շաբթի դուք ցանկանում եք հասնել բարձր նպատակի։ Դուք պատրաստ եք ձեռնարկել խոշոր նախագծեր, վերլուծեք ձեր ձեռքբերումներն ու անհաջողությունները։ Չորեքշաբթի դուք լի եք ուժով և էներգիայով, փորձեք հնարավորինս շատ կարևոր գործեր անել։ Ուղեք ձեր էներգիան ճիշտ ուղղությամբ, հակառակ դեպքում ձեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Հինգշաբթի պետք է շատ աշխատել։ Օրվա ընթացքում կարող եք դժվարությունների հանդիպել, բայց դա չպետք է խանգարի ձեզ, փորձեք ամեն ինչ անել ճիշտ ժամանակին։ Ուրբաթ, այսօր հնարավոր է հյուրերի անսպասելի այց, բայց դա ձեզ հավանաբար դուր չի գա։ Փորձեք լինել իմաստուն և ողջամիտ, մի տրվեք վատ տրամադրությանը։ Շաբաթ օր կարիք չկա սիրելիներին նկատողություն անել։ Նրանց հետ հարաբերությունները վերականգնելն այնքան էլ հեշտ չի լինի ձեզ համար։ Փորձեք թուլանալ և հանգստանալ, մի մտածեք նաև բիզնեսի մասին։ Կիրակի փորձեք հնարավորինս քիչ դուրս գալ տնից։ Վնասվածքի վտանգ, եղեք ուշադիր և զգույշ ամեն ինչում։ Ցուլեր, 9-րդ լուսնային օրը կթեթևացնի ֆինանսական սահմանափակումները և կազատի տարբեր դժվարություններից։ Բախտը ձեզ հետ կլինի, ինչպես նաև աջակցություն կստանանք։ Եկամուտը կշարունակի բարելավել։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին ընկերների հետ շփվելու հնարավորություններ կլինեն։ Կկայանան հանդիպումներ ազդեցիկ մարդկանց հետ, ուժեղացնելով ձեր ազդեցությունը։ Ներքին գործերը կարող են խաթարվել ուրիշների միջամտությամբ։ Եկամուտը լավ կլինի, իսկ դուք զբաղված կլինեք ձեր գործերով։ Ուրբաթն ու շաբաթ օրը ֆինանսական օգուտներ կբերեն, իսկ վարկերի հետ կապված հարցերը կլուծվեն։ Զգույշ եղեք ֆինանսական գործարքներում։ Առաջխաղացում փնտրելը կարող է հանգեցնել աշխատանքի փոփոխության։ Առողջություն։ Քրոնիկ հիվանդությունների դեպքում կարող է թեթևացում լինել։ Հոգնածությունը կարող է պահպանվել, բայց ընդհանուր առողջությունը լավ կլինի։ Կրթություն. Ակադեմիական հարցերում հավանական է հաջողություն։ Փառատոններին մասնակցելու հնարավորություններ կարող են առաջանալ։ Կարող եք նվերներ ստանալ ձեր երկրորդ կեսից, իսկ ամուսնության առաջարկներ հնարավոր են միայնակներին։
Երկու շաբթի։ Գլխով մի սուզվեք աշխատանքի մեջ։ Ձեր ուժերը հավասարաչափ բաշխեք, որպեսզի մինչև երեկո շատ չհոգնեք։ Երեկոյան ձեր մտքերը հանեք խնդիրներից ու լիովին հանգստացեք։ Երեք շաբթի պետք չէ հապճեպ որոշում ներկայացնել, դուք պետք է կարճ ընդմիջում կատարեք, եղեք զուսպ և սառնասիրտ, և մի տրվեք ձեր զգացմունքների և էմոցիաների։ Չորեք շաբթի, այսօրը հարմար է կարիերայի աճի համար, չեն բացառվում ինտրիգները աշխատավայրում, բայց խուսափեք լուրջ հետևանքներից։ Հինգ շաբթի, դուք կարող եք հեշտությամբ զարմացնել ձեր ընտանիքին և ընկերներին, նրանց համար փոքրիկ տոն կազմակերպեք։ Մի մտածեք վատբաների մասին և մի հիշեք անցյալը։ Ուրբաթ, այսօր դժվար թե ցանկանաք շփվել ուրիշների հետ։ Մենակ մնացեք ինքներդ ձեզ հետ, պետք է հանգստանաք։ Շաբաթօր, այսօր մի մտածեք կարևոր բաների մասին, թողեք ամեն ինչ իր հունով գնա, ձեզ ժամանակ տվեք հանգստանալու համար և հետևեք ձեր առողջությանը։ Կիրակի, պետք է հնարավորինս զգուշ լինել, ոչ մեկի միացեք ձեր գաղտնիքները, հնարավորինս քիչ շփվեք ուրիշների հետ։ Եկվորյակներ, շաբաթվա սկզբում կարող են լինել անախորժություններ, ինչպես նաև ավելացող ծախսեր և տրանսպորտային միջոցների հետ կապված հնարավոր խնդիրներ։ Եկամուտը կարող է ցածր լինել, կարող են կոնֆլիկտներ առաջանալ, սակայն չորեքշաբթի օրվանից կձևավորվեն բարենպաստ մոլորակների կամակցությունը։ Իրավական և վիճելի հարցերում կարող է լինել հաջողություն, մրցակցային իրավիճակներում հաղթանակը ձեր կողմը կլինի։ Եկամուտը կավելանա, նաև աջակցություն կունենաք։ Սպասող առաջադրանքները առաջ կգնան։ Ուրբաթն ու շաբաթ օրը կբերեն հատուկ հնարավորություններ, ձեզ բերելով ուրախություն։ Այդ օրերին ավելի շատ զբաղված կլինեք ձեր աշխատանքով, իսկ եկամուտը նորմալ կլինի, կայուն կմնա։ Բիզնեսում կզարգանա շահութաբեր իրավիճակներ, կբարելավեն աշխատանքի հեռանկարները։ Առողջություն, հնարավոր են աչքի և ալերգիայի հետ կապված խնդիրներ, խուսափեք սառը ջրից։ Դժգոհությունը զուգընկերոջից ավելի քիչ կլինի, ավելի շատ սեր կլինի։ Երկու շաբթի, ձեզ պետք է որքան հնարավոր է քիչ շեղեն անկարևոր գործերը, զբաղվեք կարևոր գործերով, մի կասկածեք ինքները ձեզ և վարանեք։ Երեք շաբթի, ձեզ կարող է հետաքրքիր նախագիծ առաջարկել, մտածեք, թե արդյոք դուք կարող եք դա իրականացնել, մի մոռացեք ընթացիկ գործերի կարևորության մասին։ Չորեք շաբթի, հնարավոր է, որ լավագույն տրամադրությունը չունենաք, հնարավոր են տատանումներ։ Փորձեք հավասարակշռություն պահպանել աշխատանքի և հանգստի միջև։ Շատ բան կախված կլինի ներկա հանգամանքներից։ Հինգ շաբթի, դուք կարող եք հիասթափվել գումարի պատճառով, սակայն իրավիճակը շուտով կփոխվի։ Պետք չէ հանկարծակի շարժումներ անել, դեռ մի մտածեք աշխատանքը փոխելու մասին։ Ուրբաթ, դուք կարող եք լինել դյուրագրգիր և նյարդային, փորձեք հանգստանալ, մի անհանգստացեք մարուկների համար, վերահսկեք նաև ձեր սննդակարգը։ Շաբաթ, դուք ուշադրության և գովասանքի կարիք ունեք, փորձեք ցույց տալ ձեր տաղանդներն ու կարողությունները, մի ամաչեք դրա համար։ Կիրակի, դուք կարող եք սովորականից ավելի դյուրագրգիր լինել, կարող եք կասկածել ձեր ընտրությանը, բացասական մտքեր մի մտածեք, ձեզ ընդմիջում տվեք ամեն ինչից։ Խեցգետիններ, այն առաջադրանքները, որոնք մինչ այժմ խոչընդոտներ ունեին, առաջ ընթաց կլինի։ Կարող են անհրաժեշտ լինել որոշ փոփոխություններ անցյալ պլաններում։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին Մերկուրի և Յուպիտերի դիրքից կարող են որոշ մարդիկ դժգոհել ձեր աշխատավոճից, բայց լավ արդյունքները կարժանանան գնահատանքի։ Ֆիզիկական խնդիրներ կարող են առաջանալ և թաքնված հարցեր կարող են ի հայտ գալ։ Ծախսերը կավելանան, ուշադիր եղեք, տնային իրերը կարող են վնասվել։ Ուրբաթ և շաբաթ օրը բարելավումներ կլինեն, ֆինանսական շահույթներ կլինեն, նաև աջակցություն կստանաք։ Որոշ տոնակատարություններ կարող են տեղի ունենալ տանը և կարող են ձևավորվել նաև նոր ընկերներ։ Գաղտնի հարցերը կարող են հրապարակային դառնալ, իսկ աշխատանքի հետ կապված կոնֆլիկտներ կարող են առաջանալ աշխատավայրում։ Ուշադիր եղեք ձեր մայրիկի առողջությանը, դուք ինքներդ կարող եք գլխացավեր ունենալ։ Սիրային հարցերում որոշ դժվարություններ կան, բայց ամուսնական կյանքը նորմալ կլինի։ Երկու շաբթի, դուք ունեք շատ թշնամիներ և նախանձող մարդիկ, դա պայմանավորված է նրանով, որ դուք հեշտությամբ հասնում եք ձեր նպատակներին, պետք չէ շփվել ձեզ նախանձողների հետ, թույլ մի տվեք, որ որևէ մեկը վիրավորի ձեզ։ Երեք շաբթի, դուք շատ կաշխատեք, բայց չափազանց մեծ պատասխանատվություն մի վերցեք ձեզ վրա, կիսվեք հաճելի իրադարձություններով սիրելիների հետ։
Չորեքշաբթի հնարավոր է ընտանեկան խնդիրների հանդիպեք։ Թույլ մի տվեք որևէ մեկին մանիպուլյացիա ենթարկել ձեզ, համոզված եղեք, որ դուք ճիշտ եք, բայց թույլ մի տվեք կոնֆլիկտներ։ Հինգշաբթի եղեք չափազանց զգույշ, չափազանց մեծ ծանրաբեռնվածություն մի վերցրեք, հետևեք ձեր առողջությանը, չափավոր ֆիզիկական ակտիվությունը ձեզ օգտակար կլինի։ Ուշփաթ դուք կարող եք փաստաթղթեր ստորագրել և գործարքներ կնքել, նաև կարող եք հաջողությամբ բանակցել, բայց մի թողեք նոր հնարավորությունները, ձեր կարիերայում շրջադարձային պահ կլինի։ Շաբաթ օրը շատ տնային գործեր կանեք, բայց զգույշ եղեք, ծայրահեղությունների մեջ մի ընկեք։ Կիրակի հնարավոր է կարևոր նորություններ ստանաք, փորձեք մտածել ձեր ստացած տեղեկատվության մասին, հակառակ դեպքում ձեզ համար դժվար կլինի շարունակել գործը։ Առուցներ լուսնի դիրքը ձեր մտքերի մեջ խառնաշփոթ կստեղծի, նոր առաջադրանքների հանդեպ խանդավառությունը կարող է նվազել, իսկ ուրիշներից չափազանց մեծ կախվածությունը կարող է վնասակար լինել, հակառակորդները ակտիվ կմնան, իսկ աշխատանքի նկատմամբ հնարավոր է մելանխոլիկ տրամադրություն։ Չորեքշաբթի և հինգշաբթի ուրախություն և լավ նորություններ կստանաք, ձեր եկամուտները կավելանան։ Այս երկու օրվա ընթացքում անհրաժեշտ է լրացուցիչ զգուշություն, քանի որ կարող են անհարկի խնդիրներ առաջանալ։ Աշխատավայրում կարող եք անսպասելի տեղեկություններ ստանալ, բիզնեսում վստահեք ինքներդ ձեզ և վստահ աշխատեք, կարող են առաջանալ մաշկի հետ կապված խնդիրներ և հնարավոր է աչքի ցավ, տեխնիկական և բժշկական ուսանողները կհասնեն հաջողության, արդյունքները կլինեն բարենպաստ, սիրային հարցերում հնարավոր են վեճեր, իսկ ամուսնական կյանքում երջանկություն կտիրի։ Երկու շաբթի դուք հստակ գիտեք, թե ինչ եք ուզում հասնել, պատրաստ եղեք գործողություններին, մի վախեցեք ինչ-որ բան արմատապես փոխելուց, մի վախեցեք ոչինչից։ Երեք շաբթի մի ձեռնարկեք չմտածված գործողություններ, նույնիսկ եթե իսկապես ցանկանում եք, արեք այնպիսի բաներ, որոնց չեք կարող հասնել։ Չորեքշաբթի հետևեք ձեր առողջությանը, պետք է զբոսնել մաքուր օդում, թույլ մի տվեք ձեզ ծանրաբեռնվել աշխատանքով։ Հինգշաբթի ծույլ մի եղեք, այսօրը հարմար է ակտիվ գործողությունների համար։ Հինգշաբթի օրը բավականին հանգիստ կանցնի, դուք կկարողանաք մտածել կյանքի մասին և երազել, արեք այն բաները, որոնք իսկապես կարևոր են, և փորձեք հանգստանալ։ Շաբաթ օրը հնարավոր են կոնֆլիկտային իրավիճակներ ընտանիքի և ընկերների հետ, ձեզ համար դժվար է հասկանալ, թե ինչու են նրանք խառնվում ձեր կյանքին, թույլ մի տվեք, որ որևէ մեկը ծիծաղի ձեզ վրա։ Կիրակի պետք է հանգստանալ և միայն հանգստանալ, ոչ մեկին մի բողոքեք ձեր կյանքից, և ոչ մեկից խորուրդ մի հարցրեք։ Կույսեր երջանկություն և աջակցություն կստանաք ձեր երեխաներից, բոլոր առաջադրանքները փորձեք շատ արագ կատարել, եկամուտը լավ կլինի և լավ նորություններ կստանաք, հակառակորդները կլռեն, իսկ խնդիրների լուծումները կգտնվեն։ Չորեքշաբթի և հինգշաբթի ծուլության պատճառով կարող եք չաշխատել, ավելի շատ դրամատրված կլինեք զվարճանքի։ Ուրբաթ և շաբաթ օրը կարող է հաճելի և զարմանալի տեղեկություններ լսեք, բարելավումներ կարող են լինել ընտանեկան հարաբերություններում, ձեր կբերեք նոր ֆինանսական շահույթներ և աշխատանքի նոր հնարավորություններ։ Աշխատանք շահույթ հնարավոր է տրանսպորտային միջոցներ և էլեկտրական տեխնիկա վաճառողների համար, աշխատանքային իրավիճակները նորմալ կլինեն։ Առողջություն հնարավոր է ոտնաթաթի ցավեր, կարող է լինել ստամոքսի անհանգստություն և մեջքի ձգվածություն։ Կրթություն գնահատեք ձեր աշխատանքը և ուշադրություն դարձրեք ուսուցիչների խոսքերին, սիրային հարցերում ձեզ կարող են գրավել նոր մարդիկ, և հնարավոր է պահպանեք հեռավորություն ձեր կյանքի զուգընկերոջից։ Երկու շաբթի ձեզ շատ տարբեր բաներ են սպասվում, դուք կարող եք մոռանալ ձեր անմիջական պարտականությունների մասին, փորձեք ամեն ինչ անել ճիշտ ժամանակին։ Երեք շաբթի հնարավոր են մեծ ծախսեր, խուսափեք դատարկ գնումներից, ձեր մեջ ուժ գտեք արժանապատվորեն հաղթահարելու ձեր խնդիրները, մի անհանգստացեք մանրուքների համար։ Չորեք շաբթի դուք ցանկանում եք, որ ուրիշները խղճան ձեզ, բայց դուք չպետք է դա անեք, կարևոր գործեր արեք, անտարբեր մի եղեք ուրիշների խնդիրների նկատմամբ։ Հինգշաբթի դուք կունենաք շատ տարբեր մտահոգություններ, պատրաստվում եք ընկղմվել դաժան իրականության մեջ, մի շտապեք և մի հուզվեք, սահմանեք ձեր առաջնային գործողությունները։ Ուրբաթ դուք պետք է ավելի հաճախ շփվեք ուրիշների հետ, հակառակ դեպքում ամբողջ օրը վատ տրամադրություն կունենաք, շփվեք մարդկանց հետ հաճախ։ Շաբաթ օրը հնարավորինս քիչ մնացեք տանը, մտածեք, թե ինչպես եք անցկացնելու ձեր ազատ ժամանակը,
Կիրակի, մի վախեցեք փորձարկումներից, մտածեք, թե գործունեության որ բնագավառում պետք է ինքներդ ձեզ իրացնեք։ Մի գուցե դուք պետք է լրացուցիչ կրթություն ստանաք։ Դժարկներ, շաբաթվա սկզբին կարող եք որոշակի ձախողումներ ունենալ առաջադրանքների մեջ։ Ձեր մտերիմների դժգոհությունը նաև կնվազի։ Դուք կկարողանաք հեշտությամբ բացատրել ձեր տեսակետը ուրիշներին։ Շատ նոր շփումներ կստեղծվեն և դրանք օգտակար կլինեն ձեզ համար։ Երեք շաբթի օրը հնարավոր են համագործակցություն գործընկերների հետ, իսկ առհասարակ խոչընդոտները կնվազեն։ Երեխաները ուրախություն կբերեն, և չորեքշաբթի նույնպես սովորականից լավ կլինի։ Հինգշաբթի օգուտներ կունենաք ձեր աշխատանքից, ուրբաթ և շաբաթ օրերին հոգսերն ավելի շատ կլինեն։ Ջանքեր կգործադրեք թշնամիներին հաղթահարելու համար։ Ուշադրություն դարձրեք նաև նոր առաջադրանքներին, հնարավոր են շահույթ ներդրումներից և աշխատատեղի փոփոխություններ։ Առողջություն, ձեր զուգընկերոջ առողջությունը կարող է թույլ լինել։ Կրթություն, մի կատարեք կասկածելի առաջադրանքներ և ուսման նկատմամբ հետաքրքրությունը կարող է նվազել։ Երկու շաբթի, այսօրը ձեզ համար շատ ակտիվ չի լինի, ձեր տրամադրությունը կարող է լավագույնը չլինել, աշխատեք ձեզ չծանրաբեռնել աշխատանքով։ Երեք շաբթի, պետք է հոգ տանել ձեր առողջության մասին, անցեք անհրաժեշտ հետազոտությունները, ուշադրություն դարձրեք ձեր ախտանիշներին և մի հետաձգեք բժշկի այցելությունը։ Չորեքշաբթի, ձեր տրամադրությունը կարող է լավագույնը չլինել, փորձեք չհակամարտել որևէ մեկի հետ, ձեր աշխատանքը կատարեք ինքնուրույն։ Հինգշաբթի, մտածեք, թե արդյոք ձեզ դուր է գալիս ձեր աշխատանքը, միգուցե դուք պետք է ինչ-որ բան փոխեք, կատարեք ձեր պարտականությունները լիարժեք, հակառակ դեպքում ամեն ինչ նույնը կմնա։ Ուրբաթ, դուք շատ կաշխատեք այսօր, մտածեք, թե ինչպես կարող եք բարելավել ձեր կյանքը, երեկոյան ձեզ համար մշակութային ժամանց կազմակերպեք։ Շաբաթ օրը, մի ամաչեք ոչ մի բանից, եղեք համագործակցող ուրիշների հետ, փորձեք հարթել սիրելիի հետ բոլոր տարաձայնությունները։ Կիրակի, դուք կցանկանաք ռիսկի դիմել, կարող եք մեծ գումար շահել, շատ հաճելի տպավորություններ կստանաք։ Կարիչներ, հաջողություն ու աջակցություն կունենաք ձեր եղբայրներից և քույրերից կիրակի, երկու շաբթի և երեք շաբթի օրերին։ Հնարավոր է, որ հակում լինի առեղծվածային գիտություններին, եկամուտը կմնա կայուն, իսկ առաջադրանքները կկատարեք ճիշտ ժամանակին։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին սպասում են վարքագծի փոփոխություններ, որոնք ուղեկցվում են որոշակի տրամադրության փոփոխություններով։ Կրտնաջան աշխատանքը ինտենսիվ կլինի, բայց եկամուտը կարող է սպասվածից քիչ լինել։ Ուրբաթ և շաբաթ օրը զգալի ուրախություն և բարենպաստ իրադարձություններ կլինեն։ Երեխաներից երջանկություն կստանաք, իսկ աշխատանքն ընթանում է նորմալ տեմպերով։ Աշխատանքում բարենպաստ հնարավորություններ և օգուտներ են սպասվում։ Աշխատանքային իրավիճակը կարող է փոքր ինչ բուրան լինել։ Առողջություն, ստրես առաջացնող անքնության և երկարատև անորոշության հավանականություն կա։ Երկու շաբթի, հետևեք ձեր առողջությանը, բացառեք վնասակար մթերքները, եթե վատ եք զգում, պետք է դիմեք մասնակետին։ Երեք շաբթի, դուք կունենաք շատ տարբեր անելիքներ, լուծեք կարևոր խնդիրները, հիանալի տրամադրություն կունենաք օրվա ընթացքում։ Չորեք շաբթի, հնարավոր են կոնֆլիկտային իրավիճակներ գործընկերների ու վերադասի հետ։ Պատրաստ եղեք պաշտպանել ձեր կարծիքը, թույլ մի տվեք, որ որևէ մեկը ձեզ շփոթեցնի։ Հինգ շաբթի, դուք կարող եք զգալ չափազանց հոգնած։ Դժվար թե հնարավոր լինի ինչ-որ բան անել դրա դեմ, բայց դուք կհաղթահարեք դժվարությունները, իսկ երեկոյան հանգստացեք տանը։ Ուրբաթ, ձեր դժգոհությունները չպետք է արտահայտեք որևիցե մեկին, զգուշ եղեք ձեր խոսքերից։ Շաբաթ օրը, մի վախեցեք ռիսկի դիմել, հաջողության կհասնեք, մի ափսոսացեք դրա համար, որ ձեզ մոտ ինչ-որ բան չի ստացվի։ Կիրակի, վերահսկեք ձեր զգացմունքները, ավելորդ բաներ մի ասեք ձեր սիրելիներին, հնարավորինս քիչ շփվեք ուրիշների հետ։ Աղեղնավորներ, լուսնային երկրորդ փուլը ցույց է տալիս ֆինանսական եկամուտների աճ և կյանքի ընդհանուր որակի բարձրացում, ձեր հակառակորդներին կհաղթեք։ Երկարաժամկետ հարստության կուտակման հեռանկարներ կան։ Չորեքշաբթի և հինգշաբթի լավ նորություններ կստանաք։ Հնարավոր է ցանկանաք նոր մեքենա կամ տուն գնել, բայց սպասեք մինչև հունվարի 4-ը ստորագրելու համար։ Ուրբաթ ու շաբաթ օրը կարող եք հիասթափության զգացում ունենալ, կարող է լինել ուրիշների նկատմամբ հարգանքի և ջերմության նվազում։ Եկամուտները նույնպես կարող են կրճատվել, բայց սպասվում են նաև ավելորդ ծախսեր։
Աշխատանք. Կարող եք ստանալ նոր բիզնես առաջարկներ եւ կարող են իհայտ գալ աշխատանքի փոփոխության ցուցումներ։ Առողջություն. Անքնության եւ ծուլության հետ մեկտեղ ավելացել են նաեւ պարանոցի ցավերը։ Թուլություն կարող եք զգալ նաեւ։ Սիրային հարցեր. Չափազանց մեծ ենտուզիազմը կարող է հանգեցնել սիրային կոնֆլիկտներին։ Իսկ ամուսնության առաջարկներ կարող են լինել չամուսնացած անձանց համար։ Երկու շաբթի կցանկանաք զբաղվել ամենակարևոր եւ օգտակար գործերով։ Զրուցեք հետաքրքիր մարդկանց հետ եւ մտածեք, թե ինչ եք անելու մոտ ապագայում։ Երեք շաբթի պետք է հոգ տանալ ձեր առողջության մասին։ Չափավոր ֆիզիկական ակտիվությունը ձեզ օգուտ կբերի։ Չորեք շաբթի դուք կարևոր բանակցություններ ունեք։ Եթե ցանկանում եք լսեն ձեզ, նախապես պլանավորեք եւ պատրաստվեք։ Հինգ շաբթի զգույշ եղեք, եթե աշխատում եք փաստաթղթերի հետ։ Սխալներ կարող են թանկ արժանան։ Մի շեղվեք անկարևոր գործերով։ Ուրբաթ. Այսօրը հարմար է կարիերայի զարգացման համար։ Ձեզ կտրվի կարևոր ու լուրջ նախագիծ, որի վրա պետք է աշխատեք։ Դուք կարող եք լավ գումար վաստակել դրանից։ Շաբաթ օրը. Հուսահատվելու կարիք չկա, մտածեք, թե ինչպես եք դիմավորելու նոր տարին։ Մի տխրեք, սկսեք պատրաստվել գալիք տոներին։ Կիրակի. Ձեր ցանկությունները սկսում են իրականանալ։ Սա հիանալի է, քանի որ դուք կկարողանաք անել այն, ինչի մասին երազել եք։ Այդեղ ջուրներ։ Ապարդյուն խոսակցությունների մեջ ներգրավելը կարող է հանգեցնել հիասթափության։ Կարող են լինել թյուրիմացություններ հայրիկի հետ և հիասթափություն ընկերներից։ Խուսափեք մոլորեսնող ծրագրերի գայթակղություններից։ Չորեքշաբթի և հինգշաբթի սովորական կլինեն։ Կստացվի աջակցություն։ Աշխատանքն էլ առաջընթաց կունենա։ Եկամուտը կայուն կմնա։ Աշխատանք. Որևէ ներդրում կատարելուց առաջ խորհրդատվություն փնտրեք։ Խուսափեք աշխատանքի փոփոխության մասին մտածելուց։ Առողջություն. Ձախ ոտքի ցավեր եւ ականջի խնդիրներ կարող են առաջանալ։ Կրթություն. Միտքը հանգիստ կմնա, ուսման նկատմամբ հետաքրքրությունը կարտանա։ Սիրային հարցերում ձեր կյանքի զուգընկերոջ աջակցությունը կստանաք, բայց լարվածությունը կարող է պահպանվել սիրային հարցերում։ Երկու շաբթի. Այսօրը կարող է դժվար լինել ձեզ համար։ Երկար ժամանակ խնդիրներ եք կուտակել, այժմ պետք է դրանցով զբաղվեք։ Երեք շաբթի, այսօր դուք դրական տրամադրություն ունեք։ Դուք ցանկանում եք, որ ուրիշներն ավելի հաջող դիմեն ձեզ օգնության համար։ Չորեք շաբթի, հետևեք ձեր առողջությանը, մի ծանրաբեռնեք ձեր մարմինը, մի ստանձնեք ճնշող պարտականություններ։ Աշխատեք օրը հանգիստ անցկացնել։ Հինգ շաբթի, միամիտ մի եղեք, մի փորձեք գումար աշխատելու հեշտ ուղիներ գտնել։ Ներդրումներ մի կատարեք կասկածելի ձեռնարկություններում։ Պետք է օբյեկտիվորեն գնահատեք իրավիճակը։ Ուրբաթ. Ստիպված կլինեք շատ օգնել գործընկերներին ու ընկերներին։ Պատրաստ եղեք լուծելու ուրիշների խնդիրները։ Շաբաթ օրը. Դուք կարող եք հայտնվել վատ հիշողությունների մեջ։ Փորձեք ավելի խելամիտ լինել։ Շրջապատողները կարող են ձեզ հուզել, բայց մի տրվեք սադրանքներին։ Կիրակի. Ամեն իրավիճակում փնտրեք լավը։ Ցանկացած հանգամանքից ելք կա։ Պահպանեք դրական վերաբերմունք։ Ջրհոսներ, շաբաթվա սկզբում չափից դուրս աշխատանքի պատճառով կարող եք մարտահրավերների առաջ կանգնել։ Հնարավոր է նաև շահավետ ճանապարհորդություն լինի։ Ծախսերը մեծ կլինեն, կարող են անհարկի խնդիրներ առաջանալ։ Չորեքշաբթի և հինգշաբթի դուք կարող եք ծանոթանալ նոր մարդկանց հետ և կարող է հետաքրքրություն առաջանալ դեպի նոր գործունեություն։ Եկամուտների աճ կլինի ուրբաթ և շաբաթ օրերին։ Աշխատանքում ներդրումները շահավետ կլինեն, խցանված միջոցները կարող են ազատվել։ Առողջություն, հին առողջական խնդիրները կարող են իհայտ գալ, վերահսկեք ձեր սննդակարգը։ Սիրային հարաբերություններում բաժանման հավանականություն կա, իսկ ամուսնական ընտանիքում երջանկություն կլինի։ Երկու շաբթի, այսօր դուք աներևակայելի եռանդուն կլինեք, դուք կարող եք շատ բան անել, օրվա վերջում դուք պետք է շատ հանգստանաք։ Երեք շաբթի, դժվար թե դուք կկարողանաք ինքնուրույն լուծել խնդիրները։ Զրուցեք ընկերների և համախոհների հետ, նրանք ձեզ կօգնեն։ Չորեք շաբթի, լարված վիճակում կլինեք, փոքր բաները կարող են ձեզ նյարդայնացնել։ Փորձեք կառավարել ձեր զգացմունքները, ոչ մեկի տրամադրությունը մի փչացրեք։ Հինգ շաբթի, հետևեք ձեր առողջությանը, քրոնիկ հիվանդությունների հնարավոր սրացում կլինի, դրա մեջ վատ բան չկա, բայց դուք պետք է չեղարկեք կարևոր և լուրջ գործերը։ Ուրբաթ, դուք կստանաք վարձատրություն ձեր աշխատանքի համար, հնարավոր են ֆինանսական մեծ ձեռքբերումներ։ Շաբաթ օրը, դուք պետք է ժամանակ անցկացնեք ձեր ընկերների հետ, պետք չէ մենակ մնալ, հյուրեր հրավիրեք ձեր տուն։ Կիրակի,
Լուրջ մի ընդունեք այն, ինչ տեղի ունենում։ Շատ միջոցառումներ են լինելու, բայց ոչ բոլորն են ձեզ համար իմաստալից։ Ձգներ, եկամուտը կստացվի 11-րդ լուսնային օրը։ Աշխատանքն առատ կլինի, իսկ պլանները հաջողությամբ կկատարվեն։ Լուսնի և Մերկուրիի դիրքը 5-7 օրը կստեղծեն հեռավորություն ընկերներից և ընտանիքի անդամներից։ Աշխատեք համբերությամբ և ջանասիրությամբ։ Հակառակ դեպքում շատ առաջադրանքներ կարող են սխալ լինել։ Ծախսերը նույնպես մեծ կլինեն, իսկ զայրույթը կշատանա։ Կարող է անհրաժեշտ լինել վարկ վերցնել և ուրիշներից օգնություն կստանաք։ Աշխատանք, բիզնեսի գործունեությունը կարող է դանդաղել, իսկ ովքեր աշխատում են, կարող են հանդիպել տնօրենի զայրույթին։ Առողջություն, կարող են լինել ստամոքսի և մեջքի ցավեր, ինչպես նաև արյան ճնշման հետ կապված խնդիրներ։ Սիրային հարցերում բաժանման հավանականություն կա, իսկ ամուսնական կյանքում փոխադարձ աջակցություն կլինի։ 2-7, դուք կարող եք լիովին վստահել ձեր ինտուիցիային, այսօրը կարող է բարդ լինել, բայց ձեր ինտուիցիան հաստատ ձեզ հուսախաբ չի անի, վստահեք ընկերների և ընտանիքի կարծիքներին։ Հնարավոր են դժվարություններ անձնական կյանքում, ձեր տրամադրությունը կարող է փոխվել։ Փորձեք ընդմիջել շփվելուց։ 4-7, օրը կարող է խառը ստացվել, կարիերայում ամեն ինչ հիանալի կընթանա, ձեզ հաջողություն է սպասվում ցանկացած բիզնեսում, այնուամենայնիվ տանը ամեն ինչ այնքան էլ պարզ չէ, որքան կցանկանայիք։ 5-7, դուք կարող եք ուրիշներին ասել, թե ինչ եք մտածում նրանց մասին, մարդիկ ավելի մեծ ուշադրություն կդարձնեն ձեզ, վիճահարույց հարցերը կլուծվեն ձեր օգտին։ Ուրբաթ, կարող եք լուրջ խնդիրների առաջ կանգնել, սա կարող է ձեզ հունից հանել, հետևեք ձեր առողջությանը։ Շաբաթ օրը, դուք պետք է ավելի ընկերասեր և հանգիստ լինեք, հանգիստ ընդունեք բոլոր դժվարությունները, պետք չէ փորձել ամեն ինչ բաժանել լավի և վատի։ Կիրակի, օրը հարմար է հանգստի համար, հնարավոր է, որ նոր գործողություններ ունենաք անելու, զրուցեք ընկերների հետ և ընկերական հանդիպումներ կազմակերպեք։ Այսքանը սիրելին է, ձեզ հաճելի շաբաթ։